Միացյալ Նահանգները եւ Ուկրաինան տարբեր պատկերացումներ ունեն պատերազմի հաղթական ավարտի վերաբերյալ։ Ազգային անվտանգության հարցերով Բայդենի խորհրդականը NBC-ի եթերում ուղիղ չի պատասխանել երկու հարցի։ Նախ, որն է հաղթանակը։ Որն է լինելու հաղթանակը Ուկրաինայի համար։ That's up to Ukraine to define. Դա պետք է ուկրաինացիները որոշեն։ Մենք չենք ձևակերպելու, թե որն է Ուկրաինայի հաղթանակը։ Մեր խնդիրը աջակցելն է ռազմի դաշտում, որ նրանք հասնեն այն հաղթանակին, որ հենց իրենք էլ հաղթանակ են համարում։ Վաշինգտոնի դիրքորոշումն այն է, որ ուկրաինացիներին պետք է օգնեն ռազմի դաշտում ուժեղացնելով դիրքերը ապագա բանակցությունները։ Ղրիմի վրա հարձակվելու մասին Սպիտակ տունը հստակ չի խոսում։ Եթե նրանք ուզեն ուժով վերցնել Ղրիմը, Միացյալ Նահանգները կօգնի։ Chuck, the critical thing right now. Ամենակարևորն այս պահին հարավում եւ արևելքում տարածքներ վերադարձնելն է։ Ուկրաինացիները հենց դրա վրա են կենտրոնացել, ու մենք պետք է նրանց գործիքներ տանք դա անելու համար։ Ղրիմին ու դրանից հետո ի հայտ եկող հարցերին մենք դեռ կվերադառնանք։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահը ավելի վաղ ասել էր, որ ամբողջ Ուկրաինան հրիկը մատնեն, եթե հարձակում սկսվի Ղրիմի վրա։ Հիմա էլ Մեդվեդևը հոդված է հրապարակել մեկտեղելով վերջին 30 տարվա պատմության Կրեմլի ընկալումները։ Եթե լրջորեն ի հայտ գա Ռուսաստանի գոյության հարցը, պայն լուծվելու է ոչ թե ուկրաինական ճակատում, այլ մարդկության հետագա գոյության հարցի հետ։ Եվ այստեղ չպետք է լինի որևէ երկիմաստություն։ Աշխարհն առանց Ռուսաստանի մեզ պետք չէ։ Թե որն է լինելու Ռուսաստանի հաղթանակը նույնպես հստակ չէ։ Կրեմլը Ուկրաինայի 4 շրջանները հրճակել է Ռուսաստանի մաս, այդ 4-ից միայն մեկն է ռուսների լիարժեք հսկողության տակ։ Շրջանների կարգավիճակի որևէ քննարկում Ռուսաստանը բացառում է Ղրիմի մասով առավել եւս։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։